Robert Kocharyan. Robert Kocharyan. Հագին նորմալ բաներ արել այն ինքը զբաղվելան մեր Հայաստանի Հանրության համար։ Կարելի ասել բավարար աշխատել է։ Ուրիշ ոչինչ չեմ կարող ասեմ, Լևոն Տեր-Վերսյանի մասին խոսք չունեմ ասելու։ Ռոբերտ Քոչարյան։ Հենց Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյան։ Քոչարյանին։ Ես իմ ձայնը մեծ սիրով կտամ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանի օրոք առանձնապես արտաքին քաղաքականության մեջ մեծ փոփոխություններ նկատել եմ, կոնկրետ չեմ կարող նշել, բայց մեծ փոփոխություններ զգացել եմ։ Ռոբերտ Քոչարյանին։ Շատ լավ, լավ բաներ եմ տեսել։ Ժողովուրդն են ասում, որ լավ է եղել։ Միանշանակ Ռոբերտ Քոչարյանին։ Հայաստանը միշտ բարելավում եղել է, իր օրոքը եղել, ինքը լավ նախագահ եղել։ Ներկայինս էլ չվատը, բայց իր օրոք շատ մեծ։ Ու հենց մեկը այն, որ երկիրը խաղար պահել է, խաղաղության մեջ եք ապրել։ Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանը որը կգնա ապրել։ Էջան, մոտակը էջան ա եղել։ Ինչպես գնահատեք Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարին, ինչպես ինչ-որ փոփոխություն տեսնեք այդ տարին։ Առաջընթաց զգում եմ, բավականին առաջընթաց կա եւ հուսով եմ, որ ավելի լավ կլինի հետագայում։ Ռոբերտ Քոչարյան։ Քոչարյանին։ Չգիտեմ, ուղղակի ես իրան ավելի շատ եմ սիրում։ Իհարկե Ռոբերտ Քոչարյանը։ Ինչ տեսել եք իրան ժամանակաշրջան մեկ տեսել։ Օրինակ աշխատանք, բարեկեցություն, ամեն ինչ չեմ կարա, էլի մեկ-մեկ թվարկեմ, բայց ամեն ինչ տես